Դերասանուհի Աննա Հարությունյանն այն հայտնելիծ է, ով ժամանակ առ ժամանակ խորհրդավոր գրառում է անում սոցցանցի իր էջում։ Այս անգամ դերասանուհին Instagram-ի իրեջի story հատվածում գրառում է հրապարակել, որոնց մեջ առանձնացրել է հետևյալ միտքը. Առաջին ժամադրության ժամանակ շատ բան կարելի է իմանալ մարդու բնավորության մասին, դատելով նրանից, թե ինչպես են նա վերաբերվում մատուցողին կամ մատուցողուհուն։ Նշենք, որ Աննան հայկական շոու-բիզնեսի այն ներկայացուցիչներից է, ում անձնական կյանքը մշտապես քննարկման կենտրոնում է։ Արդեն երկար ժամանակ է, ինչ քննարկվում է, որ սիրավեպ ունի դերասան Միքայել Պողոսյանի հետ։ Եթե ինձ տեսնում եք մեկի հետ, դա չի նշանակում, որ այդ մեկի հետ հարաբերություններ ունեմ։ Մենք գործընկերներ ենք, մի առիթով ասել էր Միքայել Պողոսյանը։ Դերասանուհին նույնպես մշտապես հերքում է այդ լուրերը։ Չնայած դրան, նրանց գրեթե միշտ կարելի է միասին տեսնել ֆիլմերի պրեմիերային ու տարբեր միջոցառումների։